Սեպտեմբերի 27-ին ընդառաջ շատ խոսվեց Հուշկու հանրահավաքային ալիքի մասին, եւ քանի որ նոյեմբերի 9-ի արտահոսքն էր եղավ հենց մեր իշխանական շրջանակից, ենթադրվում է, որ հիմա արդեն, երբ 1 տարի առաջվա պատերազմի մեծագույն մասի օրեր անցել են, պետք է ինչ-որ փոփոխության գործողություններ լինեն, սեպտեմբերի 27-ին եղավ 1 հոմավարության երթ դեպի Եռաբլուր, եւ ենթադրվում է, որ մի հատ էլ նոյեմբերի 9-ին կարող է լինել, երբ գնացքը արդեն գնացած կլինի։ Եվ այս վերջին հարցը, որ հնչեց, նաև առաջին հարցը, թե ինչ է պետք անել, բավական տարածված տրամադրություն է հանրության մեջ, մարդիկ չեն սպասում մեկ անգամյա մի քանի ժամանոց գործողությունների, դուք էլ դա հրաշալի գիտեք, հարգելի գործընկերներ, եւ ընդդիմությունից, խորհրդարանական ընդդիմությունից, եւ այս դեպքում հենց Հայաստան Դաշինքից, քանի որ նախաձեռնողը դուք եք, եւ նաեւ պատիվ ունեմ Դաշինքից որպես խորհրդարանական երկրորդ ընդդիմադիր խմբարկություն, պահանջում են գործողությունների հստակություն, այսինքն ճանապարհային քարտեզ, ասեք մեզ ինչ է պետք անել, որտեղ, երբ, ինչի տրամադրված լինենք, մենք գանք։ Այդ անհստակությունը ցավոք երևաց հայրենիքի փրկության շարժման պայքարի 6-ամսյա ընթացքում։ Հիմա մարդիկ այլոց չեն ուզում տեսնել այդ անհստակությունը, այդ ում ձեր ընդրազանգվածը, եւ ձեզնից առավել որոշակյություն են ակնկալում։ Գիսյակի հասկանում եմ, որ ընդդեմության խաչացանը, քարացանը եւ ընդդիմադիրները եւ իշխանությունը մեզանից պահանջում են պատասխանատվություն կրել եւ իշխանության գործողությունների, որը անկանխատեսելի է, կորտելու ոչինչ չունի, եւ ընդդիմության գործողությունների։ Ընդդիմությունը, գիտեք, ինչ որ բան պլանավորելիս միշտ մեր պարագայում գոնե Հայաստան Դաշինքը վստահել է, պատիվ ունեմ Դաշինքը եւ արտախորհրդարանական այլ քաղաքական ուժեր, որոնք գործում են պետականության հիմքի վրա, միշտ հաշվարկում են դիմացինի քայլերը եւ ըստ դրա արդեն որոշում, թե ինչպես պետք է իրենց պահել, ինչ ռազմավարություն, մարտավարություն օրտեգրեն։ Երբ որ քո դիմաց գտնվում է մի քաղաքական միավոր, որի գործողությունները հաշվել, կանխատեսել, մտածել, հասկանալ հնարավոր չի, որովհետև գծեր բացարձակ չունեն, ելակետային տվյալներ, արժեքային բազա, իդեալների համակարգ, ուզելա այսպիսին է այս մարդը, դեք այսպիսա չի անի, դեք մտածենք այդ տրամաբանության մեջ, գիտեք դա շատ նման է բաց տարածքում հավ բռնելու, համ շատ արագ վազում է, համ թռնում է, ասիկա բաց տարածքում հավ բռնելու ուղղակի հնարավոր է, բայց շատ դժվար է, հիմա մենք գործում ենք այդ իրավիճակի հետ, չկա ուղենիշ հարթա, եւ հետագայում մենք պետք է պատասխան տանք նաեւ նրա գործողությունների համար, իսկ այսօր վնասել Հայաստանի Հանրապետությանը
որը կարող է մեր չհաշվարկված, միջևեր չմտածված եւ նաեւ նրա անկանխատեսելի եւ հուսահատ գործողությունների արդյունքում լինի, դա մենք ենք դրա համար կարելու պատասխան։ Շնորհակալություն։ Մեզանից շատ չուզեք, որ առաջ հեռացնեք այս իշխանություններին։ Եվ այդ բոլոր զրույցները, խոսակցությունները, չգիտեմ, որ մենք սպասում ենք, որ ինչ-որ բան ստորագրվի, որից հետո եւ այլն, դա հիմարություն է, կատարյալ։ Ուից եմ կրկնում, մեզանից շատ ոչ մեկ չուզի օր առաջ փոխել իրավիճակը։ Պետք է չարմազանում։ Շնորհակալություն, ես մի քիչ ավելի քիչ կաշկածված եմ, որտեղ պարլամենտական չեմ։ Ես կարծում եմ պարլամենտականը քիչ է, բան բացելով։ Եվ հաստատ ավելի քիչ կաշկածված չեմ, էլի, այլ բան եմ ուզում ասեմ։ Եթե ես էլ լինեի պարլամենտական, ավելի կաշկածված կլինեի, որովհետև ես Ֆինլանդիայի շտաբը։ Որ կարաբերություն չունեմ, ասում եմ, էլի, հիմա լսեք։ Ես կարծեմ, որ պարլամենտական ընդդիմությունը որևէ արդարանալու բան չունի։ Որևէ արդարանալու բան։ Սա բոլորիս պայքարն է, Լուկա։ Սա քաղաքական պայքար չի, սա ազգային պայքար է։ Եվ եթե այս պահին մենք պետք է ազգի լինենք, չենք ասել այս կապիտուլյանտ իշխանության, այս պարտություն բերած իշխանության հրաժարականի կամ փոփոխությանը, սա չի նշանակում, որ մենք պետք է մեղավորներ փնտրենք։ Այսօր ես նկատում եմ, որ դրա համար ասեցի արգելի գործիքները, որ ես դուք չեք քարացի ձեր փոխարեն ասել, ես պետք է ասեմ։ Եթե ես եմ նաեւ պարլամենտում, ես էլ չեմ կարող ամեն ինչ չասեմ։ Ասպետի մեկ ասի, ես տեսնում եմ, որ այս պահին պարլամենտական մեր ընդդիմադիր գործընկերների վրա շատ դեպքերում նաեւ միգուցե միտումնավորինում է նաեւ ազնիվ քննադատություն, չէ՞, բայց խնդրում եմ, էլի, հիմա այս պահին մենք չպետք է մեղավորներ դնենք։ Եթե սա չի գնացել, ամեն մեկս մեր բաժին մեղավորությունը, ինչ ասեմ, սխալ է կամ ինչ-որ մի բան չունեն։ Պատասխանը բազմի բան ակնհայտ է, որ ազդիվ ենք պայքարել ու պայքարում բոլորս։ Բոլորս միասին ենք այնտեղ պայքարել ու որևէ մեկը, ոչ մենք, որ այսօր պարլամենտում չենք ու չենք առաջացել, ոչ էլ այսօր պարլամենտում ներկա իմ գործընկերներն ու ընկերները, ոչ մեկ հավատացած է, ոչ մանդատի համար է պայքարել։ Գոնե որ ես ճանաչում եմ կոնգրես սեղանի մարդիկ ու էլի մարդիկ, ոչ պաշտոնի, այդ հիմարությունները բերեք ներողություն, դնենք մի կողմ, եւ հիմնական խնդիրը օրակարգը, չշեղենք օրակարգից, օրակարգը մեկն է, այս ապազգային իշխանության ազատումը։ Եվ բոլոր նրանք, ովքեր որ այդ պայքարում պատրաստ են ազնիվ պայքարել, նրանք իմ դաշտակիցներն են, մեր բոլորիս դաշտակիցներն են։ Շնորհակալություն, այլ հարցեր կան, ամեցիք։ Got it.